Ողջույն սիրելի եղբայրներ և քույրեր։ Տերը թող օրհնի քեզ և քո ընտանիքը, քո ձեռքի աշխատանքը, Տերը թող օրհնի քո հոգևոր կյանքը, որպես այս ամբողջ շաբաթվա ընթացքին ավելի և ավելի աճես և մեծանաս Քրիստոսի մեջ։ Շարունակելով ընթերցել միասին Սուրբ Գիրքը և խոսել այն մասին, թե ինչպես ենք մենք կարող կառուցել առողջ ընկերական փոխհարաբերություն, այսօր խոսելու ենք հետևյալ ճշմարտության մասին. Օգնեք մարդկանց զգալ իրենց կարևորությունը։ Ֆիլիպեցիների 2-րդ գլխի 3-րդ համարի մեջ գրված է. «Ոչ մի բան չլինի գրգռումով, և ոչ էլ սնապարտությունով, այլ խոնարհությունով թող մեկը մյուսին իր անձիցն ավելի լավ համարե»։ Ինչ կարևոր ճշմարտություն է սիրելիս։ Ոչ մի բան թող չլինի գրգռումով և ոչ էլ սնապարտությունով։ Ընկերական փոխհարաբերությունը կառուցելու ժամանակ անհրաժեշտ է, որպեսզի ամեն ինչ անես, որպեսզի դիմացինը հասկանա, որ ինքը կարևոր անձնավորություն է քո կյանքի մեջ։ Խոնարհություն ձեռք բերել և ոչ թե դրացուտ կամ եղբորդ կամ քրոջդ կամ ընկերոջդ նայես վերևից ներքև, այլ ընդհակառակը։ Փոխհարաբերությունը կառուցես լեցված խոնարհությունով, ինչպես Սուրբ Հոգին Պողոս Արաքյալի միջոցով կասի, թող մեկը մյուսին իր անձիցն ավելի լավ համարե։ Եվ սա պիտի լինի խոնարհությունով, միայն խոնարհությամբ լեցված մարդն է կարող մեկը մյուսին իր անձից ավելի լավ համարե։ Տերը թող օրհնի, որպեսզի ես և դու միայն այս խոնարհությունով լինենք լեցված, որ Աստված է առաջարկում, որովհետև Աստված սիրում է խոնարին, լսում է խոնարին, բարձրացնում է խոնարին և բնականաբար օրհնում է խոնարին նաև իր ընկերների ընկերական փոխհարաբերությունների մեջ։ Ամեն։